Առաջին ֆիլմը մեր բաթն էր, առաջին դերը մեր բաթը ֆիլմում էր, որտեղ խաղում էր Մկոյի։ Դուք կուզենայիք շարունակեիք Կարգին սերիալը կամ Կարգին հաղորդումը։ Երբ եք ուզել, որ դուք դառնաք դերասան։ Դրել եմ շատ սիրում, դրել եմ ասում եմ պատերը ծակում եմ աճում։ Ես շատ եմ սիրում այնը ուժիներով։ Ուժիներով։ Սպասի, սպասի։ Գրծեցինք Մկրտի Ջարդումանյանի հետ, հանդիպումը լցված էր դրական էմոցիաներով, շնորհակալություն հետաքրքիր նախաձեռնության համար։